Մարտիուտը հայաստանյան այն եզակի տոներից է, որ նշվում է մեր ժողովրդի գերակշռող հատվածի կողմից։ Գուցե ինչ-որ փոքր խմբեր այն չեն ընդունում, բայց դա ոչ մի ազդեցություն չի թողնում տոնի և նրա խորհրդի փառաբանման համար։ Ավելին, կարելի է պնդել, որ ի տարբերություն նախահեղափոխական մյուս տոների, Մարտիուտը նշվում է գրեթե նույն տեքստերով և առոգանությամբ։ Այս ձեռքերը, մոլ ձեռքերը, հինավուրց ու նոր ձեռքերը, ինչ էլ ասես, որ չեն արել այս ձեռքերը, զրկանք տրել, հոգս են տարել այս ձեռքերը։ Հատկանշական է, որ ԽՍՀՄ փլուզումից հետո մի պահ փորձ արեցին ձեռք բարձրացնել կանանց տոնի վրա, ապա փորձեցին այն հայացնել, տեղափոխելով ապրելի յոթ, սակայն դա դաժանորեն ձախողվեց։ Մի քանի խելոք տղամարդու երեսից այսօր Հայաստանը կանանց նվիրված երկու տոն է նշում։ Պետք է ասել, որ սա բնութագրող փաստ է, այն իմաստով, որ թեև մեր երկրում շատ են սիրում խոսել հայր իշխանությունից, ի վերջո լինում է այնպես, ինչպես հարմար է կանանց։ А вот вопрос дочери – это дело женское. Вот как приедет Наталья, я свое мужское слово скажу. Մեր հասարակությունը դեռևս գտնվում է հին ու նոր, ներսի և դրսի արժեքների բախման փուլում, և օրինակ, մի կողմից ընտանիքների մի որոշ մասում աղջիկ երեխան ընկալվում է որպես չստացված տղա, մյուս կողմից մոր հանդեպ անխաղ թանազանդությունը հանգեցնում է կնոջ դերի դեֆորմացմանը, երբ մի դեպքում այն թերագնահատվում է, մյուս դեպքում գերագնահատվում։ Այնինչ ակնհայտ է, որ կանայք ավելի հեշտ են ընկալում ու հարմարվում ֆորմացիոն փոփոխություններին, քան տղամարդիկ, հետևաբար հասարակական վերափոխման մի զգալի դեր պետք է վերապահվեր կանանց։ Կին տղամարդ մրցակցությունը Հայաստանում դառնում է մի իսկական բախում։ Կանայք, ում սովորեցրել էին, որ իրենք չստացված տղաներ են, ինչ որ տարիքից սկսած սկսում են ապացուցել, որ իրենք ավելի տղամարդ են, քան տղամարդիկ, ասենք իրենց խոսքն ավելի ճիշտ է։ Պետք է խոստովանել, որ ի վերջո դա նրանց հաջողվում է, ինչն էլ հանգեցնում է տղամարդու ֆունկցիա ստանձնելուն, ապա նաև Հայաստանում շատ տարածված կնոջ համար բարձրագույն գնահատականին՝ տղամարդ կնիկ։ Կին տղամարդ աննորմալ հարաբերությունները կարող են վերաճել հասարակական բոլոր հարաբերությունների աղճատմանը, օրինակ, երբ փոքրերը ծիծաղում են մեծերի վրա կամ հակառակը։ Դու գիտե՞ք սելֆին ինչ է։ Ինչ է։ Սելֆին գիտե՞ք ինչ է։ Չէ։ Չգիտե՞ք։ Ինչ։ Սելֆի։ Այ հիմա որ մենք սենց ենք անում, դա սելֆի է։ Ժողովրդական բազմաթիվ խոսքեր սովորեցնում են, որ կանանց չի կարելի մեծ տեղ տալ, քանի որ ինչքան մազը երկար է, այնքան խելքը կարճ։ Իհարկե, բազմաթիվ ոլորտներում կանանց դերակատարությունը զգալիորեն մեծացել է, այդուհանդերձ պետք է նշել, որ դեռ երկար ժամանակ բազմաթիվ ոլորտներում կանայք կլինեն մեղմ ասած շատ վատ ներկայացված, ու ընդ որում հենց իրենք կանայք վստահ են, որ այդպես էլ պետք է լինի։ Մարտի 8-ը մի օր է, երբ բոլորն ընդունում են կանանց գերիշխանությունը, ընդունում են կամավոր և կանաց սիրում ու մեծարում են ոչ թե որպես ուժեղ կամ տղամարդկային հատկություններ ունեցողների, այլ հենց որպես կանանց։ Շնորհավոր ձեր տոնը, Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։